diye iman doğrusu kadarıyla parne. Belki uzun hastalar ve pari kumpa yiğinde tarikane. Hadi arno. Aha. Ուրեմն շնորհավորում ենք Բարեխմբի 5-րդ տարեդարձի կապակցությամբ, ուզում ենք մաղթել երկար և անխափան գործունեություն, որ դուք ձեր պարով ելույթ ունենաք ոչ միայն Հայաստանի բեմերում, այլ նաև աշխարհի բոլոր հարթակներից։ Ու ամենակարևորը, որ երկրում լինեք, ներկայացեք հայկականն ու ազգայինը, հավատացած եղեք, որ ծափերին կվերադառնաք հաղթանակով, մյուս ազգերը թող իրենց բարերը բարեն իրենց երկրում։ Շնորհակալ եմ, շնորհավորում ենք ձեզ ձեր խմբի ստեղծման 5-րդ տարեդարձի կապակցությամբ ու մաղթում անխափան Hey, come on.
Es.
dimineața în serii Ureș, astăzi mergem la o lună în altfel de muncă, o lună iubite. Fărța omele ca acum amendele cu Martel, în viață de pe fărța omelecita. Si o vede dar să ne extra vorbiți eu să ne am cam opțiune în bolor de caneri și tot avure. Thank you.
quer ser um de mim, nós por isso que rimo me ai só. Cum îți era